Վագնարը Պետյան, Արման Մնացականյան, Արտյոմ Մանուկյան, մերսի, արտացրեցիք մեզ։ Ինչպես Արտյոմ Մանուկյանը նշեց, հատուկ մեր հյուրերի համար։ Հատուկ մեր հյուրերի համար հնչեց այս գեղեցիկ մեղեդին, իսկ մեր ինչ ներեցեք։ Ողջունում ենք ձեզ։ Ողջունում ենք ձեզ, շնորհակալություն։ Այո, եւս մեկ անգամ եւ հիմա խոսել ենք մի շատ հետաքրքիր գրքի մասին, որը նախատեսված է երեխաների համար, բայց կարծում եմ ոչ միայն երեխաների համար։ Այո, խաղավոր սովորես բլոճիկների հետ, բլոճիկ բառից կարծում շատերը արդեն գուշակեցին, ով է համահեղինակ այս գրքի, մանկական գիրք է, համահեղինակները տաղավարում են Արեգ Բալայան եւ Քրիստինե Քանանյան, բարի լույս։ Ողջույն, շնորհակալ ենք, որ եկաք մեր տաղավար։ Շատերը իհարկե հիշեն, որ Արեգը 44-օրյա պատերազմի ընթացքում Արցախում էր եւ նույնիսկ համաշխարհային մամուլում հայտնվեցին Արեգի նկարած բլոճիկները տարբեր շատ վտանգավոր տեղերում, որքանով կապ ունի այս ամենը գրքի հետ։ Երևի այնքանով, ինչքան ես։ Պատերազմը ուղղակի անցավ մենք էլ իրա մեջով, բայց այդ իրական կապ չունի գրքի հետ, ավելի շատ գրքի հետ կապ ունեն հենց իրանք բլոճիկները ու կապ ունեն երեխեքը ու այն մեծերը, որոնք չեն կորցրել իրանց ներսի երեխային։ Բլոճիկները արտացոլում են ձեր ներաշխարհը, Արեգ, ու մենք տեսնում ենք նրանց քաղաքի տարբեր անկյուններում, փողոցներում, պատերին եւ այլն, բայց բլոճիկների պատմությունը քչերը գիտեն, ինչպես սկսեցիք նկարել նրանց եւ ինչու կոչվեցին բլոճիկներ։ Վաղուց եմ սկսել իրանց նկարել, ձևակերպումը երևի չկար տենց, հետո վերջերս քանի տարի առաջ երևի փորձում եմ հասկանալ իսկականից որտեղից է այդ անունը, ու հիշեցի, որ երբ ես փոքր էի, պապիկս ինձ բողոջ էր ասում, լորվա բարբարով, հետո ես էլ երեխեքին էի տենց ասում, բլոճիկ, ու իրանք տենց միշտ բաներ էին նկարում, փոքր էին, անկախ նրանց թե ինչ էին նկարում, երևի դրա համար այս ինչ-որ ցա խառնվել է իրար ու վերջում ինձ այդ ձևակերպումը ստացավ։ Ենթագիտակցությունից է եկել մի խոսքով, մանկությունից այդ բլոճիկը ստացավ վերջապես իր ձևակերպումը։ Քրիստինե, խնդրեմ ներկայացնեք ձեր համագործակցությունը եւ վերջո ինչի մասին է այս գիրքը։ Գիրքը նվիրված է երևակայելուն, որ երեխայի մեջ արտնացնենք ստեղծագործելու ձիրքը եւ երեխաներին սովորեցնենք երազել։ Բացի նրանից, որ գրքում կան շատ հետաքրքիր առաջադրանքներ, խաղեր, որ երեխան խաղում է ու հիշողությունն է զարգացնում, մանրաշարժողականությունն է զարգացնում եւ նաեւ ինչու ոչ ուշադրության կենտրոնացում, որը հիմա այս տարում շատ մեծ խնդիր է երեխաների պարագայում, նա նաեւ սովորում է մտածել սահմաններից դուրս, կարծրատիպերից դուրս, որովհետև բլոճիկները իրենք արդեն կարծրատիպերից դուրս են ու շատ յուրօրինակ են, չկրկնվող են, ու եթե մենք նայենք գրքում, այստեղ այնպիսի առաջադրանքներ կան, որ ստիպում են երեխային մի պահ ավել մտածել, օրինակ պետք է մտածի, թե փիղը ինչ չի նկարել իշուկը փղի մոտ, այսինքն ինչն է պակասում, երեխան սկսում է մտածել, դրամաբանել ու ստեղծագործել։ Մեր ամբողջ նպատակը, որ ի վերջո երեխաները ստեղծեն իրենց սեփականը, վերջում մենք անգամ ունենք էջ, որտեղ առաջարկում ենք, որ երեխան ստեղծի իր սեփական բլոճիկը եւ դա ձգտի երեխաներին դրթի մտածելու, երազելու։ Շատ լավ, գիրքը հայտնվել է արդեն դեկտեմբերից ու բավականին արագ սպառվում է գրախանութներում, այսինքն հետաքրքրված են ոչ միայն երեխաները, այլ նաև մեծերը, ես արդեն իմացա։ Հետաքրքիր է կարծիքները երեխաների եւ որ տարիքի երեխաների համար են նախատեսված։ Ճիշտն ասած, մենք նախատեսել ենք նախադպրոցական եւ կրտսեր դպրոցական երեխաների համար, բայց կյանքը ցույց տվեց, որ շատ մեծահասակներ հենց իրենց համար են գիրքը ձեռք բերում, իրենք են նկարում, իրենք ոնց որ հանգստանում են այս գիրքը ձեռք բերելով, նկարելով եւ ստեղծագործելով։ Բարև, ահա։ Ցույց տանք բլոճիկներին։ Ցույց տանք, ամեն դեպքում վստահ ենք տեսել եք
Այո, ու մենք այստեղ բացատրում ենք ինչու օջը, ոչ թե օջը, որ երեխաները սխալ գրությունը չսովորեն բլոջիկ բառին. Հետաքրքիր խնդիրներ են նաև տրամաբանական. Այո. Արեք այս գրքի բլոճիկները արդեն եղած բլոճիկներն են, որոնք գրքի մեջ ենք նկարել, թե հատուկ գրքի համար են նաև ստեղծվել։ Գրքի համար են, կան ոմանք, որոնք կային, այսքան կերպարը կար, բայց գրքի համար գիրքը ամբողջովին զրոյից նկարվել է։ Դե գլխավոր հերոսը Իշուկն է, ու առաջադրանքներում էլ բաներ կան, իրա հետ կապված ինչ-որ անգամ փոքրիկ տենց կարճ պատմություններ կան, որտեղ ինչ-որ ճանապարհ անցնում ու հանդիպում է ուրիշների։ Ունի շատ ընկերներ Իշուկը։ Բանա, Իշուկները սովորաբար քիչ ընկերներ են ունենում, այստեղ հակառակն է, հա՞։ Այստեղ ավելի լավատես սական իրավիճակ է, հա, դա ճիշտ է։ Ինչն ասած, չգիտեմ իրականում, Իշուկները շատ ուսումնասիրված չեն, ու լիքը թյուր կարծիքներ կա Իշուկների մասին։ Ես Վինի թուխ ճիշտ ասի, չէ՞, արդեն Իշուկին հիշեցի, այնտեղ մի քիչ տխուր անընկեր Իշուկ է։ Հա, ինքը դարդոտ էր, երևի էդ էլ ինչ-որ ձևի կապ ունի այս ամեն ինչի հետ։ Բայց մեր Իշուկը ընկերասեր Իշուկ է և ընկերներ ունի։ Շատ։ Եվ կրթում է երեխաներին, արի ուտես։ Այստեղ կան նաև ստիկերներ, որոնք կարող են երեխաները օգտագործել համակարգիչների։ Այստեղ երկու տեսակի ստիկերներ կան, մեկը օգտագործվում է հենց գրքի մեջ, այսինքն առաջադրանքները այնպես է, որ պետք է գնա գտնի և կպչունները բերի այդ էջում փակցնի, իսկ մյուսը ազատ է գրքի վրա, տետրի վրա, օրագրի, եթե թույլ տանի արկի ուսուցիչները, փակցնի իր պայուսակի սիրված վայրերում, ու արձագանք այնպիսին է, որ շատ են սիրում, անգամ որ տեսնում են մեր բացիկները Իշուկով, գալիս գրկում են երեխաները, քնում են խաղալիքներ արտադրում։ Այո, ժամանակն է արդեն մեծ խաղալիքներ արտադրել։ Մտածում ենք այդ ուղղությամբ։ Կարող է ռոբոտ էլ լինել, ինչու ոչ, գեղեցիկ տեսքով, որը Ռոբին ռոբոտի նման, բայց բլոճիկ լինի։ Բլոճիկ ռոբոտ։ Փափուկ ռոբոտ։ Փափուկ ռոբոտ բլոճիկ։ Փրճոտ։ Ինչու ոչ։ Արեք, նշեցինք, որ շատ են քաղաքում բլոճիկները, հիշու՞մ եք առաջին բլոճիկին, որ նկարել եք փողոցներում։ Հենց առաջինին երևի չէ, բայց առաջինները, որ արել եմ, շատ մեծ չէին, ինչ-որ տենց հակուն տեղեր էի նկարում։ Իսկ եղել է, որ նկատողություն ստանաք ոստիկան։ Այո, իհարկե։ Իսկապես։ Բայց ավարտին հասցրել եք նկարը։ Պայմանավորվել եք։ Դե, եղել է պայմանավորվել եմ, եղել է չեմ պայմանավորվել։ Չի ստացվում։ Եղել է հետո կանչել են պատասխանատվության։ Իսկ միջև մեր տաղավար հասնելը հանրայինի տարածքում հասցրել եք հետ կթողնել։ Հանրայինի տարածքում կարծեմ մեկ կամ մի քիչ ավել տարի առաջ էի թողել, հենց դեր դրան վրա։ Բայց հիմա չկար, հա՞։ Կար, հլը մի բան էլ ավելացավ։ Ինչ լավ։ Գիտեմ, որ Արտյոմի գործիքի վրա ավելացավ։ Հա, Արտյոմի գործիքին էլ ավելացավ։ Թաքնված տեղ մի, որ մենակ Արտյոմը տեսնի, բայց ավելացավ, հա։ Ստորագրությունը, այո, մակագրությունը թողել է։ Մակագրությունը թողեց, Արեգ իր հետքերը բլոճիկներ։ Իսկ մենք այսօր բլոճիկ բառը ասելու ռեկորդ ենք սահմանել արդեն եթերում։ Եվ դեռ շարունակում ենք, այո։ Շարունակում ենք, այո։ Դյութազնագրքից եթե մեզ դիտում են, խնդրում եմ մեզ գրանցեք այդտեղ։ Բլոճիկների հետագա ճակատագրի մասին նույնպես խոսենք, ինչ պլաներ կան, մենք առաջարկներ արեցինք խաղալիքներ եւ այլն, բայց վստահ եմ, որ դուք էլ ունեք արդեն նախանշված որոշ ծրագրեր, երկրորդ գիրք կամ… Մենք արդեն աշխատում ենք անգլերեն թարգմանելու վրա գրքի, արդեն այդ ուղությամբ ենք, ուզում ենք ունենալ անգլերեն, ռուսերեն, միգուցե լեհերեն շուտով, տեսնենք դա պլաններում է։ Ճապոներեն կարող է լինել։ Շատ հետաքրքիր կլինի, իրենց կահից արվեստը շատ են սիրում, շատ լավ առաջարկը կդիտարկենք իհարկե։ Ունենք արդեն պայուսակներ, էկոպայուսակներ բլոջիկներով, մերի շուկով, ունենք պազլ, ունենք շապիկներ տարբեր տեսակի, մեր հենց բլոջիկների ձեր ընտրությամբ կարող եք ընտրել և շապիկ ունենալ, որտեղ շատ երեխաներ, որ սիրում են
այլևս չեն ուզում բաժանվել, անգամ ուզում են անընդհատ իրենց վրա կրեն, դրա համար որոշեցինք նաև շապիկներ պատրաստել։ Այդպես Փափուկ խաղալիքն էլ դե դուք արդեն առաջարկեցիք, մենք էլ կդիտարկենք։ Փափուկ խաղալիք, այո, շատ հետաքրքիր կլինի։ Ռոբոտը առաջարկեցինք։ Ես մի քանի մտքեր ունեմ, հա, կարելի է։ Երևի ամենա ցանկալի վերջը, որ տեսնում եմ, հեքիաթ, անիմացիա, ոչ, անիմացիոն ֆիլմ, հա։ Հա։ Այդ դրա վրա հլը մտածում եմ, հլը պատմությունը չկա, պատմությունը, որ լինի, ինձ թվում է։ Այդտեղ բլոճիկները նաև պետք է ձայն ստանան, չէ, ավելի ցայտուն կերպար ստանան, շարժ ու ձև ստանան, շատ հետաքրքիր։ Հա, իրենք սենց թե նենց արդեն ապրում են, բայց հա, ձայն ու շարժում էլ որ ստանան, ինձ թվում է ամբողջացվի կերպար կլինի, հա։ Դե ինչ, մենք սիրում ենք բլոճիկներին ու սպասում նորություններին, որպեսզի լուսաբանենք մեր եթերի, շնորհակալություն, որ սկսեցիք մեզ հետ։ Մեր եթերը շարունակվի Գովազդից, հետո։ Այո։